Вълчин Жоу Джан, Балдире Кобаларит. Ен Симак, на момент Гидан Сон. Хантрум е вълес ефир, е киспек Талацек, Жоу Джан Шат, Кале Вола. Ишкан Шат Март, Тесни, Ишкан Шат Март, Хетеви, Ишкан Шат Март, Най. Китем, Сър Никит Аранс, Гушасна Лем, Мата Езде, Байцима, Хен Сима, Езгет, на момент. Тавуши Марзум, Китавум. Чак пат керасно минча. Етак скида естех. Зоурта хавак фела у баваканин. Вот трамарта канен траматрвац. Болоре марта канен траматрвац. Мер хайна киснерем. Болоре естех. Ну аки има уже пат кераснек. Иш писи вичака е спортсем. Ми покер зес. Цуистам ворду кихнере теснек. Еш хенсима гептумам киганцом. Уже пат кераснек. Айнек. Ерехекит сет хавакфаз. Болоре. Караки кохка. Ուպեսի դու պատկերացում կազմեք։ Ուպեսի պատկերացում կազմեք։ Ուշկան շատ մարդ կայստեղ։ Աստեղ հարյուրավոր մարդիկ կան, ժողովրդյան հարյուրավոր շատ են մարդիկ, անգամ գիշերը ես ծրտին, մարդկանց քանակությունը բավականին շատ շատ է, չնայած նրանցից մի քանիսը ուզում են գնան տուն գան, ժողովրդյան կիսվում ենք, տարածում ենք էֆիրը, ինչքան շատ, ենքան լավ, հենց հիմա, ու ես ինքս եկել եմ, միացել եմ մեր տարուցիներին, մեր ընկերներին, մեր հարազատներին, մեր աղբերներին, ովքեր որ կանգնած են, ուղղակի կանգնած են մեր անուն, մեր հայրենիքի, այն որ միշտ դուք ասում եք, պետք է պայքարենք, ոտքի կանգնենք, հիմա այս մարդիկ դուրս են եկել ճիշտ պայքարի համար, կանգնած են անուն իրենց հայրենիքի, իրենց հողի, իրենց օջախի, ձեր հողի, ձեր օջախի, ժողովուրդ ջան, ու ես այսքան մեծ սիրտ, մեծ հոգով, սենց ասեմ, պայքար դեռևս այսքան պարզ ու մաքուր, Երևանում անգամ չկա, հավատացեք չկա, մարդիկ կանգնած են շատ մեծ հաճույքով, որ պատկերացնեք փոքր երեխեքից սկսած մինչև շատ մեծ տարիքով կանայք, տղամարդիկ, ամուսիններ իրենց երեխաների հետ աձյալներով փաթաթված կանգնած են, ժողովուրդ ջան, միանշանակ հիմա ես փորձեմ նա սրբազանն խոսալու, դա ուշի մեր առաքել է գեղություն։ Բոլոր լայվերը, այն ձախտերի լայվն անհատական։ Տնական գործեր կա ասել։ Անջատեց, հետո կմի անջուր։ Ուրեմը բոլորի խնդրում, գիտեմ որ առավոտել են գալու, կապ չունեմ, բայց հիմա խնդրում, ուղղակի, բարդ կատեց, ինձ համար կարող